Բարի օր։ Երևանում վաղը մեկնարկում է հոգեկան առողջության հարցերին նվիրված միջազգային գիտաժողով։ Մեդիա Կենտրոնում այսօր քննարկելու ենք հոգեկան առողջության ոլորտի վերջին զարգացումները եւ իրավիճակը Հայաստանում։ Մեր հյուրերն են այսօր Անահիտ Պապիկյանը, Հանրային առողջություն ծրագրի համակարգող, հասարակության հիմնադրամներ-Հայաստան, Ժոլտ Բուգարսկին, հոգեկան առողջության գծով միջազգային փորձագետ, հասարակության հիմնադրամներ Հունգարիա եւ Ռադմիլա Ստոյանովիչ Բաբիչը Սուսրեթ ասոցիացիայի տնօրեն Խորվաթիա։ Տիկին Պապիկյան, առաջին հարցս ուղղում եմ ձեզ, ինչ իրադրություն է Հայաստանում հոգեկան առողջության ոլորտում, ինչ խնդիրներ կան, հիմնական խնդիրները եւ ինչ նպատակ է հետապնդում համաժողովը, ինչու ենք այն անցկացնում Հայաստանում, կարևորելով թերևս խնդիրները։ Ես ուզում եմ նշել, որ հասարակության միջազգային հոգեկան առողջության համաժողովը կազմակերպված է հասարակության հիմնադրամներ կազմակերպության արևելք-արևելք ծրագրի շրջանակներում եւ գլխավոր նպատակն է ներկայացնել եւ քննարկել հոգեկան առողջության խնդիրները ամբողջ աշխարհում եւ Հայաստանում նույնպես։ Իհարկե շատ կարեւոր է ստեղծել համագործակցության հարթակ, որպեսզի քննարկվեն կարևորագույն խնդիրները այս ոլորտում։ Մենք հրավիրել ենք 10 երկրներից հյուրեր, ուրեմն Արևելյան Եվրոպայի, Կենտրոնական Ասիայի եւ Հետխորհրդային միության երկրներից, որոնք կկիսեն իրենց փորձը այդ ոլորտում եւ կպատմեն իրենց հաջողությունների, անհաջողությունների, խնդիրների մասին եւ ինչպես են իրենք հաղթահարել այդ խնդիրները իրենց երկրներում։ Ուզում եմ նշել նույնպես, որ այս համաժողովը շատ կարևոր է Հայաստանի համար, որտեղ Հայաստանը հիմա գտնվում է հոգեկան առողջության բարեփոխման ընթացքում։ Դեռ 2010 թվականին Հայաստանի Հանրապետությունը վավերացրել է հաշվանդամություն ունեցող անձանց իրավունքների կոնվենցիան, որով պարտավորվել է ստեղծել պայմաններ, որ այս մարդկանց իրավունքները պաշտպանված լինեն։ Եվ նաև շատ կարևոր է, որ հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդիկ իրավունք ունենան անկախ ապրել համայնքում։ Դա ամրագրված է 19-րդ հոդվածով կոնվենցիայի։ Նաև ես ուզում եմ նշել երկու փաստ, որ 2013 թվականին Առողջապահության նախարարության եւ հասարակության հիմնադրամներ կազմակերպության կողմից ստեղծված խումբը մշակել է ռազմավարություն հոգեկան առողջության ոլորտի համար եւ այդ ռազմավարությունը ներկայումս գտնվում է շրջանառության մեջ եւ հուսով ենք մինչեւ տարվա վերջ կընդունվի։ Մյուս կարեւորագույն փաստը այն է, որ առողջության աշխատանքի եւ սոցիալական խնդիրների նախարարության կողմից նույնպես մշակվել է մի փաստաթուղթ հայեցակարգ հոգեկան առողջության ոլորտի վերաբերյալ, որը արդեն իսկ հաստատվել է կառավարության կողմից։ Դա նշանակում է, որ Հայաստանում արդեն ձևավորվել է քաղաքական կամք եւ ցանկություն, բարեփոխել այս ոլորտը։ Տիկին Պապիկյան, այն հիմնական երկու խնդիր, որ դնենք մեր առաջ, որ այս ոլորտում պետք է այս խնդիրները լուծվեն, որպեսզի զարգացում եւ առաջընթաց գրանցենք Հայաստանի խնդիրները։ Ճիշտն ասած, խնդիրները 1-2-ը չեն, այլ բավականին շատ են, որովհետեւ հոգեկան առողջության ոլորտը դեռ որպես ոլորտ ամրագրված չէ, ոչ մի օրենքում, որպես հասկացություն չկա։ Հայաստանում գործում է միայն հոգեբուժության ոլորտը։ Եվ մարդիկ, որոնք ունեն հոգեկան առողջության խնդիրներ, ունեն հնարավորություն ստանալ միայն հոգեբուժական ծառայություններ, որոնք սատարվում են, ֆինանսավորվում են պետության կողմից։ Կան խնդիրներ օրենսդրական դաշտի հետ կապված եւ կան խնդիրներ իհարկե ծառայությունների մատուցման հետ կապված, որտեղ ծառայությունները չեն համապատասխանում միջազգային չափանիշներին, մարդը, որը ընդունվում է հիվանդանոց ստանալու բուժումը եւ վերադառնում է ընտանիք, չունի այն միջավայրը, այն ծառայությունները, որոնք կսատարեն նրան ապրել ազատ համայնքում եւ վերականգնողական աշխատանքներ չեն տարվում, որպեսզի այդ անձը նորից չվերադառնա հիվանդանոց։ Եվ այստեղ պակասում է այն օղակը, որը կարող է դա անել, դա համայնքահեն եւ կամ համայնքային ծառայությունների օղակն է։ Շնորհակալություն։
Պարոն Բուգարսկի, Հունգարիայում ինչ բնույթի ծառայություններ են տրամադրվում, կանխարգելիչ, վերականգնողական, մարդը, որ ունի հոգեկան առողջության խնդիրներ, ինչպես է երկիրը օգնում իրեն աջակցում։ What kind of support is available to people in this category? First of all, I have to express that I am very happy to be here, and I have the opportunity to follow the changes here in Armenia for the last 2 years, a little bit more than 2 years. Հայաստանում փոփոխություններին հետևում եմ արդեն 2 տարի. And I have experience in many Eastern European and post-Soviet countries, and first of all, I just would like to emphasize that I can see a lot of opportunities and a huge progress here in Armenia. Ես նաև փորձ ունեմ աշխատանքի Արևելյան Եվրոպայի եւ հետխորհրդային մի շարք պետություններում եւ ուզում եմ ասել, որ Հայաստանում ես բազմաթիվ հնարավորություններ եմ տեսնում եւ նկատել եմ արդեն վերջին տարիների ընթացքում զգալի առաջընթաց։ I'm coming from a country which also has a heritage, a very heavy, bad heritage from the Soviet times and from the communism or socialism or whatever we call it. Ես ներկայացնում եմ մի երկիր, որը նույնպես շատ ծանր ժառանգություն է ստացել այդ սովետական, կոմունիստական, սոցիալիստական, չգիտեմ ինչ անվանենք այդ տարիներից։ I am also coming from a country which is not a traditional welfare state with a Western European way of working. We have continuously problems with underfinanced service and low budgets and endless debates about the social or healthcare system. Եվ նաև մեր երկրում չկա այդ սոցիալական աջակցության մեծ ավանդույթը, որը կա, ասենք, արևմտյան Եվրոպայի երկրներում, մեր մոտ քրոնիկապես, այսինքն այդ ոլորտը թեր ֆինանսավորված է, բյուջեները շատ սուղ են, շատ քիչ են եւ հանրային քննարկումներ սոցիալական աջակցության մասին շատ քիչ են տեղի ունենում։ But spite of this fact, over the last 15 years, even in my country, I can see a lot of changes and transitions, how we try to manage to shift the balance of the service from the Soviet type mental hospitals and large institutions to the community-based, more friendly, more family-oriented and community-oriented services. Եվ չնայած դրան վերջին 15 տարիների ընթացքում ես մեր երկրում եմ նկատել ահագին առաջընթաց այդ փոփոխության մեջ։ Մենք փորձում ենք սովետական հոգեբուժական այդ մեծ հիմնարկներից, հաստատություններից սովետական ոճի անցնել ավելի համայնքահեն ծառայություններին, ավելի ընտանիքներին ուղղված, ավելի վարիացական ծառայություններին։ In Hungary, we have closed the largest mental hospital, which was having like 800 patients at that time. And the large institutions we started to close down and helping people how to move back into the community living in a family-size setting. Հունգարիա մենք փակել ենք մի մեծ հոգեբուժարան, որը այդ ժամանակ 800 հիվանդ է ունեցել եւ շարունակում ենք փակել մեծ հաստատություններ եւ օգնում ենք մարդկանց վերադառնալ ընտանիքները, որպեսզի նրանք բնակվեն, ապրեն իրենց ընտանիքներում։ Շնորհակալություն։ Տիկին Ստոյանովիչ Բաբիչին հարցս ուղղում եմ, ինչպիսի ծառայություններ են իրականացվում Խորվաթիայում եւ ինչպիսին է իրադրությունը, մարդը, որ ունի հոգեկան առողջության խնդիրներ, նա կան գործում են փակ հաստատություններ, թե գոյություն ունեն համայնքահեն ծառայություններ։ I would also like to thank to be invited in Armenia. Ես նույնպես շնորհակալություն եմ հայտնում Հայաստան ինձ հրավիրելու համար։ The situation in Croatia improves also. Իրավիճակը Խորվաթիայում նույնպես բարելավվել է։ Last 2 years some changes are made. Որոշ փոփոխություններ են տեղի ունեցել վերջին 2 տարիների ընթացքում։ And what I'm the most happy about is that point of view is changing. Ես շատ ուրախ եմ նրա համար, որ նաև տեսակետն է փոխվում մարդկանց ընկալումը։ And the resist that were there like 10 years ago now is not expired completely, but is much less. Այն դիմադրությունը, որ կար ասենք 10 տարի առաջ, չի վերացել ամբողջությամբ, բայց շատ ավելի փոքր է, քան առաջ։ Of course, there is so much challenges to override, to overjump. Իհարկե շատ մարտահրավերներ կան դեռ, որ պետք է հաղթահարել։
but transformation of the system is a process. And regarding the services, we are just in the process of establishing them. Բայց համակարգի փոփոխությունը դա գործընթաց է, որ ժամանակ է պահանջում, ինչ վերաբերում է ծառայություններին, մենք այս պահին փորձում ենք ստեղծել այդ ծառայությունները։ On the state level. Ազգային մակարդակով։ And regarding me, I'm running NGO who is providing services for 7 years for people with mental health problems, and we are very happy to be part of the success, to participate in people's life on a completely different way. Ինչ վերաբերում է ինձ, ես աշխատում եմ մի հասարակական կազմակերպությունում, ղեկավարում եմ մի հասարակական կազմակերպություն, որը վերջին 7 տարիների ընթացքում ծառայություններ է մատուցել հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդկանց, եւ մենք շատ ուրախ ենք, որ կարողանում ենք մարդկանց օգնել նոր ձևով, նոր եղանակով։ Ինչպիսի ծառայություններ, խնամքի կենտրոն է, թե ուղղակի What kind of services do you run? Is it like a day center or No, we provide housing and we provide support. Մենք կացարան ենք տրամադրում մարդկանց բնակելի տարածք, այսինքն բնակվելու համար տեղ եւ ծառայություն, աջակցություն։ Շնորհակալություն, հարցեր եթե ունեք։ Խնդրում եմ միկրոֆոնը եւ Առողջություն, Տիկին Պապիկյանը ուղղել հարցը, կան արդյոք ծրագրի մեջ կետեր կապված հոգեբանի ինստիտուտի զարգացումը։ Question to Anahit, in the future concepts or something, are there any provisions to develop Ուրեմն ռազմավարության մեջ կա առանձին ուրեմն մաս կրթության հետ կապված, որտեղ նշվում է կրթական ծրագրերի մասին եւ մասնագիտական զարգացումների մասին, բնականաբար հոգեկան առողջության ծառայությունները պետք է մատուցվեն բազմամասնագիտական խմբերի կողմից, այնտեղ չպետք է լինեն միայն հոգեբուժներ, նաեւ սոցիալական աշխատողներ, հոգեբաններ եւ անպայման այդ մասնագետների պատրաստումը կարեւորվում է ռազմավարության մեջ։ Ես հուսով եմ, որ իրականացման ընթացքում այդ բոլոր դրույթները հաշվի կառնվեն։ Well, I definitely think that people can live with support in the community. They don't have to leave the community at all if they would have support properly. Ես կարծում եմ, որ ճիշտ աջակցության դեպքում մարդը կարող է չհեռանալ համայնքից, կարիք չունի հեռանալու համայնքից եւ պահվել հաստատությունում, եթե կային այդ աջակցության ծառայությունները։ But because there is no services and there is no support, they end up locked somewhere. Քանի որ այդ ծառայությունները չեն լինում կամ բացակայում են, այդ մարդիկ հայտնվում են փակ հաստատություններում։ We support 12 people and they live very successful and nice lives. Մենք 12 հոգու աջակցում ենք, 12 մարդկանց եւ նրանք շատ լավ ապրում են իրենց համայնքներում, շատ լավ կյանք են վարում։ Like me or you. Դա, մեր նման, իմ նման, ձեր նման։ Այսինքն Խորվաթիայում էլ համայնքի կյանքի ներգրավելու որևէ պետական ծրագիր, ծառայություն չկա։ So you don't have a state kind of state-run service that would keep them in the community, or is it just ad hoc? No, actually there is no, but now they are trying to establish. Չկա, բայց փորձում են ստեղծել այդպիսի ծառայություն։ Maybe it is worth to mention that even in Croatia, this service which is run by an NGO is financed by the state. So it's in a contract-based cooperation. This is a philosophy, not the state has to run the services, but the state has to finance the services. Պետք է նաև նշել, որ Խորվաթիայում այդ ծառայությունները, որոնք մատուցվում են հասարակական կազմակերպության կողմից, վճարվում են պետության կողմից, այսինքն պետությունը պարտավոր չէ բոլոր ծառայությունները ինքը մատուցի, պետությունը կարող է ֆինանսավորել կամ պատվիրակել այդ ծառայությունները, որ համապատասխան կազմակերպություններ դրանք մատուցեն։ Եվ հարցին։ No. It's just one point that when we talk about these community-based services,
we came here to emphasize that the people we are working with spent like 10 years, 20 years, 30 years, 40 years even in large institutions, and we made them to move out, and it works. Մենք ուզում ենք նշել այստեղ նաև գիտաժողովի ժամանակ, որ մենք աշխատում ենք մարդկանց հետ, ովքեր 10, 20, 30, 40 տարի նույնիսկ անցկացրել են փակ հաստատություններում, եւ մենք այդ մարդկանց տեղափոխել ենք համայնք եւ դա աշխատում է։ Լրագրողի հարցին պարոն Բուգարսկին այդքան էլ հստակ չպատասխանեց, հարցը կայանում է նրանում, թե արդյոք փակ հաստատություններում պահելը իրենց երկրում էլ այդ տարբերակն է միայն գործում եւ որքանով են դա ճիշտ համարում։ So going back to her questions, do people end up in closed institutions in your countries also, or is it appropriate to keep them in closed institutions? It's not appropriate at all. Which is the root of this solution, closing people into the large institution, comes from the 50s. Դա միանշանակ սխալ է մարդկանց փակ հաստատություններում պահելը, իրենց փակի տակ պահելը 50-ական թվականներից է գալիս այդ պրակտիկան։ The Hungarian Minister of the Social Affairs in 1952 claimed that socialism is a system where there are no crazy people and disabled people. Հունգարիայի սոցիալական հարցերի նախարարը 1952 թվականին հայտարարել էր, որ սոցիալիզմը այնպիսի համակարգ է, որտեղ գժեր չկան եւ որտեղ հաշմանդամներ չկան, այսինքն չպիտի լինեն գժեր եւ հաշմանդամներ սոցիալիզմի ժամանակ։ The ideology was that of course in fact they existed, so they had to make them disappearing. Բայց իհարկե այդպիսի մարդիկ կային, հնարավոր չէ որ չլինեին եւ ստիպված են այդ մարդկանց այնպես անել, որ չերևան։ Not coincidence, all of the large institutions are at the borderline or in small villages out of the nothing. Some of the institution is in a settle which is even not on the map. Եվ պատահական չէ, որ հաստատությունների մեծ մասը գտնվում է սահմանամերձ գոտիներում, հեռավոր վայրերում եւ կան նաեւ հաստատություններ, որոնք այնպիսի բնակավայրերում են գտնվում, որոնք նույնիսկ քարտեզի վրա չկային այդ բնակավայրերը։ We became a democratic country with civil rights, and we have citizens instead of disciplined prisoners. So if we want to change our country, we have to change the way we deal with disabled people also. Եվ մենք դարձանք ժողովրդավարական երկիր, մենք ունենք քաղաքացիական իրավունքներ եւ ունենք քաղաքացիներ եւ ոչ թե բանտարկյալներ արդեն երկրում, եւ դրա համար եթե ուզում ենք փոխել երկիրը, կյանքի որակը, մենք պետք է նաեւ փոխենք մեր մոտեցումները։ Շնորհակալություն։ Տիկին Պապիկյանը, Հայաստանում ինչպես է իրադրությունը, կան այդ կենտրոնները, որքանով են գործում եւ ում ֆինանսավորմամբ, ու նաեւ ուզում էի հարցնել, մենք անդադ խոսում ենք, որ պետք են հատուկ խնամքի կենտրոններ իրենց հետ աշխատելու, ոչ փակ հաստատություններ, արդյոք մենք ունենք նման մասնագիտացած եւ որակյալ մասնագետներ նրանց հետ աշխատելու համար։ Հայաստանում ես նշեցի, որ ծառայություններ, հոգեբուժական ծառայություններ են մոտեցվում, ծառայություններ են տրամադրվում հոգեկան խնդիրներ ունեցող մարդկանց, որոնք մատուցվում են հիվանդանոցներում։ Եթե ես չեմ սխալվում, կան 7 հոգեբուժական հաստատություններ, 3 դիսպանսերներ, որոնք կցված են հոգեբուժական հաստատություններին, կան նաև 2 ինտերնատներ, դա Վարդենիս նյարդահոգեբանական հաստատությունն է, որտեղ բնակվում է մոտ 450 մարդ, նաև Խարվերդ հաստատությունն է երեխաների համար, որտեղ մոտ 280 երեխա է բնակվում, դուք տեսնում եք ինչքան մեծ քանակի մարդիկ են եւ բնականաբար որակի մասին այստեղ խոսել չենք կարող, եւ նաեւ կա ցերեկային կենտրոն, կան նաեւ հասարակական կազմակերպությունների կողմից տրամադրվող համայնքային ծառայություններ։ Ես ուզում եմ նշել, որ դեռ 2001 թվականին հասարակության հիմնադրամներ կազմակերպության կողմից աջակցվեցին 2 կենտրոնների ստեղծումը, դա խնամք կացարան 3-ից 6 հոգու համար ուրեմն ծառայություններ եւ ցերեկային կենտրոն մոդելներ։ Այդ 2 մոդելները գործում էին տարիներ շարունակ եւ մեր նպատակն էր, որպեսզի պետությանը ցույց տայինք հաջողությունները այս մոդելների եւ ինչ որ ձևով ինտեգրենք այս մոդելները, ստանանք պետության աջակցությունը։ Չնայած ցույց հաջողությունները ի հայտ եկան, բայց ցավոք սրտի դեռ պետական աջակցություն չկա։ Հայաստանում կան նաեւ մեկ այլ հասարակական կազմակերպություններ, որոնք տրամադրում են այդ ծառայությունները։ Ես գիտեմ, որ կա ջերմիկ անկյուն ծառայությունը, որը տրամադրում է
շուրջօրյա խնամք 15 հոգու եւ կա նաեւ փրկություն հասարակական կազմակերպությունը ցերեկային կենտրոն մոտ 50 հոգի երեխաներին հաճախում այդ կենտրոն։ Ինչպես տեսնում ենք, երկու տեսակի ծառայություններ են գործում Հայաստանում, դա ցերեկային կենտրոն ցերեկային կենտրոն մոդելն է եւ կացարան մոդելն է, որը մի փոքր տարբերվում է միջազգային փորձից։ Իսկ միջազգային փորձը, այսինքն որն է լավագույնը, պարոն Բուգարսկի, քանի որ դուք նաեւ յետսովետական երկրների իրադրությանն եք ծանոթ, դրա համար կուզեի մեկնաբանությունը։ For Armenia. This is a very important question. One of the pitfalls I can see in many post-Soviet countries, including the Eastern European countries, that we try to copy the Western European model. Դա շատ լավ հարց է, դժվար հարց է, ամենամեծ խնդիրներից մեկը հետխորհրդային պետություններում եւ արևելյան եվրոպական պետություններում այն է, որ մենք փորձում ենք կրկնօրինակել արևմտյան եվրոպական մոդելները։ And we don't know that even in Western Europe nowadays they are radically changing their mental health system. Եվ մենք դեռ չգիտենք, որ նույնիսկ արևմտյան եվրոպական երկրներում նրանք ռադիկալ ձևով փոխում են իրենց հոգեկան առողջության համակարգը։ Previously, they financed everything and they created so-called over-pampering services. Նախկինում նրանք ամեն ինչ ֆինանսավորել են եւ ծառայությունները դարձել են չափազանց շատ, այսինքն չափազանց խնամքը շատ էր, մարդկանց շատ էին, այսպես ասած, շատ էին խնամում, այսպես։ It will never happen in Eastern Europe and in post-Soviet countries. Դա այդպես երբեք չի լինի հետխորհրդային պետություններում կամ արևելյան եվրոպական պետություններում, այդքան շատ չեն լինելու ծառայությունները։ The models nowadays they are also following is trying to utilize the community resources. Հիմիկվա մոդելները հետևյալն են, նրանք փորձում են օգտագործել նաև համայնքային ռեսուրսները։ Instead of establishing services for everything on every corner, every street, we have to consider and find what are the existing available resources in the community. Փոխարենը ամեն անկյունի վրա, ամեն փողոցի վրա ինչ-որ նոր ծառայություն բացենք, մենք պետք է տեսնենք համայնքում ինչ ծառայություններ կան, որ արդեն իսկ մատչելի են։ This is the way we can reduce the costs. Այս ձևով մենք կարող ենք նվազեցնել ծախսերը։ And this is the way we can create real integration instead of closing people again into a small facility which is isolated from anything else outside. Եվ այս ձևով մենք կարող ենք իրական ինտեգրացիայի հասնել եւ ոչ թե մարդկանց առանձնացնել, հիմա արդեն փոքր հաստատություններում կամ առանձին մի տեղում նորից։ And Armenia is one of the countries where the meaning of local community still exists. Հայաստանը այն երկրներից մեկն է, որտեղ տեղական համայնքը դեռ իմաստ ունի, համայնքները ուժեղ են։ We have to take the advantage of that. Եվ պետք է դրանից օգտվենք այդ առավելությունից։ Շնորհակալություն, Տիկին Ստոյանովիչ Բաբիչը, նշեցիք, որ Խորվաթիայում ձեր կազմակերպությունը 12 հոգու հետ է աշխատանք տանում եւ դա պետական աջակցությամբ է։ Ուզում եի հասկանալ, արդյոք մեծ է թիվը հոգեկան առողջության խնդիրներ ունեցողների Խորվաթիայում եւ հասկանալ, թե քանի տոկոսի հետ է աշխատանք տարվում եւ արդյոք դա պիլոտային ծրագիր է եւ պետական ռազմավարությունը գնալու է այդ ուղղությամբ։ You said that you're working with 12 people providing services, so I wanted to ask you, do you have many people with mental health issues in Croatia, and what percentage of them are covered by you or some other organizations, and how many are still out without services? And is the state going to follow that model also that you're following that? There are many people who need services, but there are no services. Those 12 people are lucky people. Շատ մարդիկ կան, ովքեր ծառայությունների կարիք ունեն, բայց ծառայությունները շատ տեղերում մատչելի չեն։ 12 հոգին նրանց բախտը բերել է։ Mostly people are in the hospitals, in the social care homes, or waiting on the big waiting lists for those homes. Հիմնականում մարդիկ կամ սոցիալական շենքերում են, հաստատություններում են, կամ հիվանդանոցներում են, կամ էլ սպասում են, երկար ժամանակ սպասում են իրենց հերթին, երբ որ պետք է հասնեն այդ կացարանները։ Now, in this process of transformation, institutions start to change their services and to open up and to move people from institution out in the community. Հիմա այս նոր փոփոխությունների հետ մեկտեղ հաստատությունները փորձում են վերափոխվել, բացվել, ավելի բաց լինել, նոր ծառայություններ են մատուցում եւ փորձում են աջակցել մարդկանց, որ նրանք անցնեն ապրեն համայնքներում։ But still many people need support and doesn't get. Բայց էլի դեռ շատ են մարդիկ, ովքեր աջակցության կարիք ունեն, բայց այդ աջակցությունը չեն ստանում։
Services in the community in Zagreb, which is the capital, are run by NGOs, by 3 NGOs. Զագրեբում մայրաքաղաքում ծառայություններ են մատուցում 3 հասարակական կազմակերպություններ And still lots of people doesn't get support. Եվ էլի շատ մարդիկ չեն ստանում ծառայություններ, կան մարդիկ, շատ մարդիկ, ովքեր չեն ստանում ծառայություններ։ Արդյոք Խորվաթիայում հնարավոր է, որ հոգեկան առողջություն ունեցող, հոգեկան առողջության հետ խնդիրներ ունեցող անձը աշխատանք ձեռք բերի, աշխատանք գտնելու, ունենալու փորձ։ Is it possible for people with mental health issues in Croatia to find jobs? Do you have that experience of people with mental issues getting jobs? Yes. There are lots of people who are mentally ill but functioning and working, but usually they don't share their situation, they don't tell. Այո, շատ կան մարդիկ, ովքեր ունեն հոգեկան առողջության խնդիրներ, բայց նորմալ աշխատող, նորմալ ֆունկցիոն գործող անձինք են եւ աշխատում են ամենտեղ, ուղղակի իրենց առողջական վիճակի մասին չեն տեղեկացնում, չեն խոսում ընդհանրապես։ Mental illness is stigmatized. Որովհետեւ հոգեկան առողջական խնդիրները դա ստիգմա է, այսինքն խարան է մարդկանց վրա։ Տիկին Պապիկյան, Հայաստանում ինչպես է իրադրությունը։ Հայաստանում նույնպես չկա այդ համակարգը, որովհետև կան նույնպես խարան այդ մարդկանց նկատմամբ, նրանք համարվում են վտանգավոր հասարակությունում եւ խուսափում են իրենց ընդունելու աշխատանքի եւ նաեւ չկա ձևավորված համակարգ դրա համար աշխատանքի ընդունվելու համար։ Իսկ այս ռազմավարությունը, որը մշակում ենք, այսինքն աշխատանքի մասը, ռազմավարությունը իհարկե նախատեսում է նման բարեփոխումներ ոլորտում։ Այո։ Ճիշտն ասած, ես անձամբ որպես մասնագետ կամ կազմակերպության անդամ, չեմ ներգրաված չեմ ներառական կրթության մեջ, չեմ կարող ստուգ ինֆորմացիա տալ, բայց ես գիտեմ, որ քայլեր արվում են եւ կարծեմ բարեփոխումները սկսվել են ներառական կրթության հետ կապված։ UNICEF-ը կարծեմ սկսել է այդ գործընթացը։ Ռազմավարությունը, այո, ընդգրկել է դա։ Պարոն Բուգարսկից չճշտեցինք աշխատանքի հետ կապված Հունգարիայում ինչպես է իրադրությունը։ Over the last 10 years, the Hungarian state has financed new type of vocational rehabilitation services. Վերջին 10 տարիների ընթացքում Հունգարիայի պետությունը նոր տեսակի մասնագիտական վերապատրաստման եւ ռեաբիլիտացիայի ծառայություններ է ֆինանսավորել։ Instead of having people sitting in a large institution and putting together pens like this, փոխանակ մեծ հաստատություններում մարդիկ նստեն եւ գրիչներ պատրաստեն, ասենք, they encouraged services which are connecting people with mental health problems to the open labor market. Նրանք խրախուսում են այն ծառայությունները, որոնք մտավոր հոգեկան առողջության խնդիրներ ունեցող մարդկանց կապում են բաց աշխատանքային շուկայի հետ։ The government pays for NGOs to run services like this, and the condition is that within a year they have to reach like 30-50%, 50% of success rate getting job for these people on the labor market. You mean the education, this vocational training program? Vocational training. Եվ կառավարությունը վճարում է այս մասնագիտական վերապատրաստման ծրագրերի համար, որոնք տարբեր ՀԿ-ների կողմից են կազմակերպվում, այն պայմանով, որ մեկ տարվա ընթացքում շրջանավարտների 30-ից 50%-ը պետք է տեղավորվեն աշխատանքի։ I used to work for an NGO which deals with 100 people a year for the last 10 years, and every day they could manage this quota. Եվ ես աշխատել եմ մի հասարակական կազմակերպությունում, որոնք հարյուրավոր մարդկանց հետ գործ ունեն եւ նրանք կարողացել են այդ քվոտան ապահովել միշտ, այսինքն 30-ից 50%-ը շրջանավարտների աշխատանք են ստացել։ But of course this model doesn't work if we keep people 300 kilometers away from the communities where jobs are available. Բայց իհարկե այս մոդելը չի աշխատի, եթե մարդկանց, ասենք, աշխատանքի տեղերից կամ քաղաքներից 300-500 կիլոմետր հեռու պահես։
Կա մի դիտարկում, որի մասին ես հարց չհնչեցրեցի, գուցե իրենք ուզում էին ավելացնել։ Is there something else that you would like to share with us that I didn't ask specifically? Anything else you would like to see? The only thing I am very optimistic here in Armenia. Ես շատ լավատես եմ այստեղ Հայաստանում, Հայաստանի համար։ It's not the first time I'm being here. I keep visiting Armenia for the last 2 years, and I can see something which I can't see in my own country. Ես առաջին անգամ չէ որ Հայաստանում եմ, արդեն 2 տարի անդադ այցելում եմ Հայաստան, եւ այստեղ մի բան եմ տեսնում, որը մեր երկրում չեմ տեսնում։ Here is a mutual understanding between the stakeholders, which means psychiatrists, human rights organizations, NGOs. I can see here people working together and supporting this community-based idea, which we have spent like 15 years only debating. Ես այստեղ տեսնում եմ փոխադարձ ըմբռնում բոլոր շահագրգիռ կողմերի միջև հոգեբույժներ, մարդու իրավունքների պաշտպաններ, հասարակական կազմակերպություններ, բոլորը աջակցում են այդ համայնքային ծառայությունների գաղափարին եւ միասին են աշխատում այդ ուղղությամբ, իսկ մեր մոտ 15 տարի մենք մենակ խոսում ենք դրա մասին, մենք քննարկում ենք դա։ When I see Armen Sohoyan, the president of the Armenian Psychiatric Association, sitting at the same table as the representatives of the Vanadzor Helsinki, who are criticizing the system very much, I think that this is a very promising start for reforms. Երբ ես տեսնում եմ, ասենք Արմեն Սողոյանին, որը հայկական հոգեբուժական ասոցիացիայի նախագահն է, որ միասին նստած մի սեղանի շուրջ Վանաձորի Հելսինկյան քաղաքացիական ասամբլեայի անդամների հետ, որոնք շատ ուժեղ քննադատում են համակարգը, ես կարծում եմ, որ դա շատ խոստումնալից է, այսինքն եւ համակարգի ներկայացուցիչը եւ ուժեղ քննադատողները մի սեղանի մոտ նստած աշխատում են։ In Hungary, the same persons didn't sit at the same table. Այդ Հունգարիայում այդ կարգի մարդիկ նույն սեղանի շուրջ չէին նստի։ So Armenia already did something which Hungary haven't done. Հայաստանը արդեն մի բան արել է, որ Հունգարիան դեռ չի արել։ Շնորհակալություն Տիկին Ստոյանովիչ Բաբիչ, Հայաստանի համար որը պետք է լինի հաջորդ քայլը ամփոփելով մեր զրույցը, այսինքն որ ուղղությամբ պետք է գնանք։ So in summary of this discussion, what should be the next step for Armenia? Which way should we go? Well, I'm not the person to be asked that question because I really don't know the situation in Armenia, but I'm very glad that I came here to share my experience, the challenges, and to learn from you as well. Because there is, every time is an opportunity to learn and share. Իսկ կարծում եմ, որ տեղին չէ այդ հարցը ինձ ուղղել, որտեղ ես Հայաստանի համակարգին լավ ծանոթ չեմ, բայց ես շատ ուրախ եմ, որ եկել եմ այստեղ եւ հնարավորություն ունեմ կիսվելու իմ փորձով եւ նաեւ դեզանից սովորելու, որտեղ ամեն անգամ նոր բան սովորելու հնարավորություն կա։ Տիկին Պապիկյան, վաղը մեկնարկում է հոգեկան առողջության հարցերին նվիրված միջազգային գիտաժողովը, ձեր սպասելիքները որն է այս գիտաժողովի ավարտին ինչ ենք ունենալու։ Ես կարծում եմ, որ սա շատ մեծ հնարավորություն է Հայաստանի համար այս պահին, ճիշտ պահին քննարկել բոլոր խնդիրները, լսել մյուս երկրների փորձը եւ հետեւություններ անել, որպեսզի չկրկնել մյուս երկրների սխալները, կստեղծվի համագործակցության հարթակ, կընդլայնվի ցանցը եւ հուսով եմ, որ այն մարդիկ, որ կլինեն այս 2 օրը մեզ հետ, կշարունակեն իրեր համագործակցությունը հետագայում եւ միասին կփորձեն լուծումներ գտնել այս դժվար հարցում, որը շատ կարեւոր է, որը մարդու իրավունքների հիմքում է գտնվում պաշտպանված լինել հասարակության մեջ։ Շնորհակալություն, հիշեցնեմ, որ մենք այսօր Մեդիա Կենտրոնում քննարկում էինք հոգեկան առողջության ոլորտի զարգացումները եւ իրադրությունը Հայաստանում։ Իմ հյուրերն էին Անահիտ Պապիկյանը, Հանրային առողջության ծրագրի համակարգող, բացասարակության հիմնադրամ Հայաստան, Ժոլտ Բուգարսկին, հոգեկան առողջության գծով միջազգային փորձագետ Հունգարիա եւ Ռադմիլա Ստոյանովիչ Բաբիչը Սուսրեթ ասոցիացիայի տնօրեն Խորվաթիա։ Հիշեցնեմ, որ հոգեկան առողջության հարցերին նվիրված միջազգային գիտաժողովը մեկնարկում է վաղը եւ երկօրյա գիտաժողով է։ Շնորհակալություն, որ Մեդիա Կենտրոնում էիք, ես Աղավնի Եղիազարյանն եմ, առայժմ։ Thank you. Yeah, of course.